մեր հրաշալի սերիալի հետ Ղարաբաղի պաշտպանության բանակի շտաբի պետի հետ եղած դրականներ գնում էինք Մոսկվա բանակցությունների ու ես հանկարծ սամալոտի մեջ նկատեցի որ սերիալի հաճի շորը մաշված ու ծակված է սերիալի ոտը չկա սերիալը պատպանկովնիկ է առաջին պահ շատ վիրավորական էր հետո հասանք այնտեղ տեսանք ադրբեջան դեկավ 40 գեներալով մեդալներով ու կորցրած Ես երկրով ես հասկացա, որ մեր բանակը տես տիլն էր։ Մեր բանակի հաստանակած շտաբի պետական հրավանդի ոդի, մաշված շորով, համը սիրուն, խելո, ինտիլիգենտ, ի տարբերություն թշնամու էր գեներալ պալկովնիկների ուղմատի, ի տարբերություն գեներալ պալկովնիկների, որ սերյանի հաճի շորը մաշված ու ծակված է։ Մաշված շորերում հերոսի ոգի, հերոսը հերոս ա ու առանց ոտի, կկայնի ոտի ընդմեց ոտի, սուն փողին կպնես նա կհոշոտի, դարաց հայորդի մեծ, որ փանոցի դերը վեկալացի, պարանոցին չի կարախոցի, ոչ ոք սիրտն էր, երբ մեր սրտում ա հողը սարմ էր, բացեցի հոգին ինքը ներսն էր, դու քելակ որսի ինքը որսն էր, իրա շուրջն էին պենակալեզներ, ոտը ցայտակի միս հոշոտողներ, դուք սաղաց սուտի հայրենասերներ, իսկ իրա հողը, իրա սերը մեր, իրա սերը մեր, հայրենիքը մեր, իրա պարտքն էր, խաղաղություն ձեր Ակորով նրա թվական մատորով կլնգում է քերոսին պաշտում մարդուն ակորով Ճակատը պարզ բաց աչքերդ լայն բաց չես կարում կայնես բաց սաղ քեզ հնած նահել ավ գրասն է պատակ դրած փոխի որ փոխվես ույսին լույս դրած ույսին լույս դրած նահել ավ գրած ույսին լույս դրած Հետո հասանք ընդեր տեսանք Ադրբեջան դեկավ 40 գեներալով մեդալներով ու կորցրած կես երկրով ես հասկացա որ մեր բանակը տես տիլն էր Մեր բանակի հաստանակած շտաբի պետական հրավանդի ոդի, մաշված շորով, համը սիրուն, խելո, ինտիլիգենտ, Մի թաղամասում նախապրարիցեն խոսում ասենք իրա սեփականը բա էլ ինչ էիք սպասում հայրան նահա սեփականը հաբա պտի ոլնի բենականը բա նախարարա բա ինչ էիք ուզում նախարար հալով ապրի խրջիթում խի մնացածը աչքը չեմ մտնում որ քո հաշվին եմ բիզնես ծավալում խի մնացածը աչքը չեմ մտնում որ բյուջեից շատ են տան վրա դնում սենյակից սենյակ մաշնով են գնում իրա հայաթում անտրակցում քո տարվա բյուջեն երկու վարկյանում թերնակաշում ու քեզնից տաշում խի Որտև տարդերքի չամես, որտև չունենք անամես, խի, որտև տարդերքի չամես, բայց պետի փոխենք ու կփոխենք ինչքան որ տեսանք դահերի քամես, դահերի քամես, Քեզ հարվածողին որպեսի զարկես եւ ունեցվածքդ ու կյանքդ հրկես, պիտի զարկողին իր զարկից զրկես։